իրավունք չունեմ ոչ մի շինարարություն կասեցնելու։ Քանի որ կա քաղաքապետի նկարում է, Այո։ Իսկ ինձ հարցրել է, Ուղիղ եթերում ենք։ իսկ ինձ հարցրել Մենք հանրային վայրում ենք։ Դուք էլ պետական պաշտոնյա եք։ Հարցրել եք։ Ոչ, մենք հանրային վայրում ենք, ձեր տանը չենք, որ ձեզ հարցնենք։ Մենք ձեր տանը չենք, որ ձեզնից բան հարցնենք։ Մենք կաշխատենք մաքսիմալ սեղմ ժամկետում։ Կաշխատենք մաքսիմալ սեղմ ժամկետում։ Սեղմ ժամկետը այսինքն մի օրա, մի ժամա, մի տարի ա։ Ժամ, րոպե ես ուզում, ես էլ ասում եմ, սա համապատասխան մասնագետներ պիտի հրավիրեմ, որտեղով որ տրվել է։ Համապատասխան Եկեցնուք, ճարտարապետեք։ Քաղաքաշինության քաղաքապետի որոշման Ասա, Ենոք ջան, ասա։ Դուք գիտեք, ասեք։ Ասա, դիմել ենք դատարան, հիմա ընթացքի մեջ է գործերը։ Քանի դեռ չեմ ստացել այդ կասեցման։ Ներեցեք, իրանք հիմա ինչ աշխատանք են ստեղ իրականացնում։ Ներս հենց չեմ էլ մտել։ Հա, հիմա որ մտնեք մի հատ կտեսնեք ինչ են անում։ Դե խնդրում եմ մտեք, մենք անհրաժեշտ է իմանալ ինչ քանդման աշխատանքներ են անում, որովհետև այս փաստաթղթերով նաև գրված է, որ այստեղ կան շենք շինություններ, որոնք ենթակա են քանդման, բայց իրանք չունեն քանդման թույլտվություն, այս պահին իրանք քանդման աշխատանքներ են անում։ Դեռ շինարարական աշխատանքներ չեն սկսել։ Հիմա եթե մեզ թույլ տա, մենք սկսենք մեր աշխատանքը։ Հա, տվեք։ Հավաքան որոշման որը շինարարության կատարման Այս միակ փաստաթուղթերն է այսօր։ Նոր 10-15 րոպե առաջ են կպցրել։ Ոնց որ ես շինարարն եմ։ Չէ, գիտեք ինչ տպավորություն է։ Ոնց ասացիք ձեր անունը։ Էս մի ձեզ ուղղակի հարց եմ տալիս։ Էս մի փաստաթուղթը բավարար է արդյոք էն էլ այսօր կպցրած, որ իրանք շինարարությունը սկսելուց հետո գային այս միակ փաստաթուղթը կպցնեն, որտեղ ոչ մի բան կառույցի վերաբերյալ չկա, բացի լիցենզիաներից եւ շինթույլտվության տրման ամսաթվից։ Ես ձեզ ուղղակի հարց եմ տալիս, դուք արդյոք տիրապետում եք փաստաթղթերի ցանկին եւ արդյոք այս մի թուղթը բավարար է, որ իրանք շինարարության։ Հիմա թույլ կտա սկսենք աշխատել։ Երկրորդ հարցն էլ եմ ասում։ Շին հրապարակ, որտեղից իրանք հետո պետք է սկսեն շինարարությունը։ Տվեք։ Շինարարությունը սկսելուց քանի օր առաջ իրանք պետք է ձեզ դիմացնեն, մենք էլ Հիմա այս փաստաթղթի վերաբերյալ ինչ եք ասում, այլ այս մի փաստաթուղթը բավարար է, որ իրանք շինարարություն սկսեն։ Ես հարց եմ տալիս, Երևանը բավարարում է այս թուղթը։ Ինչ Վարուհի ջան, խնդրում եմ այստեղ նկար էլի։ Այստեղ նկար, որովհետև սա դատական Սկսեք վարչարարություն։ Դուք էլ նայեք, բնակիչը, Հայաստանի բնակիչը մենք ենք, եղբայր։ Բան որ ասում եք երկու անգամ, Նայեք, էլի որ ձեզ չեմ հարցնում։ Բան որ ասում եք երկու անգամ փոխվել է, մենք Հիմա խնդրում եմ ձեր ավելորդ հարցերը։ Ավելորդ չի։ Թողեք աշխատել։ Ավելորդ մենք չենք տալի հարցը։ Եկեք, տվեք։ Դուք մենակ արձանագրեք, որ ավագանին Անպայման սաղ արձանագրում Սպասի, ասեմ։ Ապեր, սպասի, Սպասի։ Ապեր։ ոնց են Ավինյան Տիկոյի համար ոստիկանական զորք հրավիրել այստեղ։ Ոստիկանությունը փոխանակ հանրային կարգը իրոք պաշտպանի, եկել է պաշտպանում է Ավինյան Տիկոյի որոշումը եւ Ադամիկ ՍՊ-ի այս ապօրինությունները։ Բարև ձեզ։ Դուք կասեք ինչ եք անում այդ տարածքում։ Շոֆեր եմ։ Դուք շոֆեր եք, որ մեքենայի շոֆերն եք, որ մեքենայի վարորդն եք։ Դուք անդադ զանգահարում ինչ որ մարդկանց զեկուցում էիք։ Տեսեք ոնց է աշխատում այդ մեքենան։ Նայեք, այս մարդիկ էլ այստեղ հենց այնպես չեն քայլում։ Մեծ ախորժակով ներկայացուցիչներ են։ Իսկ էքսկավատորը արդեն ծառերն է, ինչ որ մնացել են ծառերից, այգում է ծառերն է մորթում։ Ներեցեք, իրավունք կա, որ այս կարգով, այս շարքով մեքենաներ կանգնեն։ Իսկ որտեղ Արգելման եթե նշան չկա, բայց սա ավտոների երթևեկի մասն է։ Ավտոների երթևեկելի մասի առաջի գոտին, եթե արգելվող նշան չկա, կանգ առն արգելում։ Ներեցեք, իսկ եթե ստեղ շրջապտույտ պետք է անեն, չի խանգարում, վթարային վիճակ չի ստեղծում։ Հեսա տեսեք, հատման գծերը կան շրջապտույտի, էսի չի խանգարում վթարային իրավիճակ։ Հեսա գետ գիծ, այսինքն ստեղից։ Իսկ մենք հենց այդ արձանագրություն ենք կազմում տվյալ տարածքում։ Դե խնդրում եմ կազմեք, որ այս ինչ այս հասարակական կարգը պաշտպանեք, այլ ոչ թե եկեք ՍՊ-ներին պաշտպանեք թուրքական։